Кристаллайн, Хамовджур, Патмаканах Пюриц. Պարսանվելյան վերդի ում կայացան ընտրությունները եւ մենք տեսանք որ Գարիկ Սարգսյանը հաղթեց միջընտրությունները դուք մեզ մոտ եք եւ ասում եք որ այնտեղ տերոր են իրականացնում իշխանականները ստիպելով մարդկանց ընտրել իրենց թեկնածուին խնդրեմ ձեր տեսակետը ճիշտ ասած որ Գարիկ Սարգսյանը որ հաղթեց ես մի քիչ ուրախ եմ ասեք ինչի համար իր հակառակորդը Սպարտակը Եթե հաղթեր ինքը, իրոք ինքնա հաղթեր, ընդեղ օգտագործել են այդ իշխանական մեթոդները, կիրառել են ինչ-որ բաներ, դրա մեջ երկրորդ խոսք չկա։ Հաստատ իր հակառակորդը կհայտնվեր Վանաձորի քաղաքապետի թեկնածու կար բանը Մամիկոն Ասլանյանի հաստատ կդերբակալվեր, հաստատ, ընդենց որ այս առիթով ես ուզում եմ ասեմ, որ Սպարտակի բախտը բերել է։ Ինքը հիմա ազատության մեջ է։ Կգտնեին, ասենք Քենեդու սպանություն կկապեին, ինչ-որ մի բան կբանկանեն ու կդերբակալեին Գարիկ Սարգսյանի հակառակորդին։ Այդ միան նշանակ։ Ընդ որ իրաբախտը բերել է։ Իսկ ինչ որ վերաբերում է, ասենք, տեսեք, ես այդքան ուշադրություն չեմ դարձնում այդ համայնքապետերի ընտրության, քաղաքապետերի, ինչի համար, որովհետև քո երկրի, քո ժողովրդի լավ ապրելու միակ պատասխանատուն երկրի ղեկավար կոչվածն է։ Քանի որ մենք 4 տարի չունենք երկրի ղեկավար։ Ինքը իրանք հիմա ինչ են անում, ասֆալտ, մենք էլ մյուս Ու վերջ, հիմա ես ուզում եմ նաև մի բան ասեմ, վաղը չէ մի սորը, ես ուրեմն երեխա ժամանակ տարվա մեջ մի օր կար, որով ուրախանում էինք երեխեքով, մեծերով, պապիներով ու տատիներով, այդ օրը ապրիլի մեկներ հումորի օրեր, հումորի զգացմունքների օրեր, որոշներն ասում էին սուտասան, խապելու օր, ուրիշ պետություններում նույնպես, այդ օրը նշել են որպես խապելու օր, ասենք Ռուսաստանում ասում էին ձեն նիկամու նիվեր, բայց գալով իշխանության այս ոչ բարով չարիկները գալով իշխանության, անգամ այդ խապելու օրը սեփականաշնորեցին, հիմա արդեն 4 տարվա ընթացքում 1450 օր, սրանց համար ապրիլի 1-ը, խապեբայություններ, սուտասանություններ, գլուխ գովանություններ, ամեն ինչ տոնաներով, մեշոկներով, ուրեմն, Եթե հաշվենք օրը 4-5 սուտ են ասեմ, 4-5 խապեբայություն են ասեմ, ու բազմապատկենք 1450-ով, մոտ 4 տարվա մեջ 5-6000 անգամ խապել են սրանք մեր ժողովրդին, եւ եթե համարենք, որ ամեն մի սուտը նորից կրգնում են, ասենք գոնե 4 անգամ, 5 անգամ, տարբեր մարդկանց բերաններով իրանք այդ Քաղաք պայմանագրի վերխուշկեքով, ու այդ գալի հասմա 20-30,000 սուտ 4 տարիների ընթացքում։ Տեսեք ինչ էր ասեմ, եթե կա մեկը, որ կհակադարձի իմ ասածին, թող ասի, ստերից մի քանիսը ես իմ ասեմ, կարմիր գծեր, արագա չափեր, չեն լինելու, ժողով մարդը շտրաֆի մատերիալ չի, տուգանքի մատերիալ չի, օրենքի առաջ բոլորն են հավասար, հետապշուտով ներդրումներ ենք բերեմ, ոտքու պղնձից դուլարաններ ենք սարկեմ, սուտ, խապեբայություն, ժողովրդին ամեն անգամ խապելով, այդ ստերի համար, կա ապրիլի 1, որը Նիկոլի Տոննա, ժողովուրդ, եթե կուզենակ ժամանակ կգտնեք, եկեք ապրիլի 1-ին, իմ ականջով ընկել է, որ քաղաք պայմանագրի վերխուշկիքը կառավարության շենքի դեմ ուզում են բանը ճաշկերույթ անեն, շնորհավորեն իրանց ղեկավարին, եկեք մենք էլ միանանք, մարդը սուտասանների ռեկարդմենն է, ուրիշ բան սրան չի կարելի ասել, ի՞նչ ներդրումներից էր խոսում այս մարդը, ես ինձ էլ չհասկացա, ոչ մի ներդրում, ոչ մեկ չի արել, չի անում, ես չեմ ուզում խոսեմ, ասենք Արցախի հետ կապված այդ բոլոր հարցերին, թե ոնց ալելու, ոնց ավերջանալու, որովհետև 4 տարի մենք չունենք ղեկավար, 4 տարի մեր Արտակին քաղաքականությունը չի եղել, սրանք չտեսի նման եկան,
չտեսի նման եկան եվրոպաներում, իրանց կաշվերը, իրանց քեֆերն են անում, գնում գալիս են, հանդիպեցինք, շփվեցինք ու վերջ։ Նաև ես մի բան պիտի ասեմ, պարտադիր, եկեք գոնե դեկուս պլակատներով մենք էլ միանանք, վերջ-վերջով մեր առաջնորդն է, ոչինչ, սուտ ասեմ, մի քիչ շատ, մի քիչ քիչ, չնայած հավոր անչափ կշտացել ենք արդեն այդ խաբեբայություններից, ներդրումներից, չգիտեմ ինչ, հենց գալիս է ժողովուրդը, հենց տուգանքի մատերիալա քո համար Նիկոլ, պարետներին շատացնում է, 4 ամսով կուրսեր է անցնում պարետները, զոմբիացման կուրսեր, 350 000 դրամ։ Հլը նայեք, տեսեք մի այլ պետությունում, որտեղ 2.5 միլիոն այդքան ոստիկաններ, այդքան, չգիտեմ, օրենքի աշխատակիցներ կան, թե չկան։ Աշխարհի ամենաաշխատասեր խելոք ժողովուրդը մենք ենք, ամեն մեկի գլխին, բանը, մի 2-3 հատ տեսաշուլով ոստիկաններ, ու էս ամեն ինչ ինքը որ անում է, որ վաղը մի սոր, գյուղացիք արդեն հասկացել են, որ խապնվել են ամեն ինչով, վաղը մի սոր հանգարց հավաքելի, ճանապարհները փակեն, գան քաղաք խփեն, ջարդեն, սպանեն, այդ պարեկները դրանց համար է ինքը պատրաստում, մեր պետությանը այդքան ոստիկան, այդքան պարեկ, ընդհանրապես պետ չի ախր, պետ չի, հիմա ասեք, ես հիմա իրա մասին խոսում եմ, շաբաթօրը ես տեսա Վիգենին ձերբակալեցին հրապարակում, ինչա որ ասել է Նիկոլ տականք, Գերմանիայում Մերկելի նկարը Հիտլերի բեղերով ինչ ասես, գերմանացիք չասեն, առավոտ շուտ հելան ման էին գալի, ու դու հանգար ժողովրդավարության եսիմ ինչն ես, ուրեմն ես նաև շատ բեսամ զարմացա, որ այս շապատ, անցյալ շապատ, ոնց որ թե, ինքը ավանդաբար ընդունում է արտախորհրդարանական ուժերին, ոմն Շիրինյան, այդ Շիրինյանը, բա ես, բանը, մենք թող մեր այդ հավասարի խոսան, հպատակ չդառնանք որևէ մեկին, կամ այսինքն ինչ խրովենք բոլորից, դռները փակենք, նստենք, հա, կամ դուք մենք ով ենք, հլը նայեք, տեսեք քարտեզի վրա մի հատ կետ ենք ընդամենը, մի հատ կետ, ես հակառուսական չեմ, հակայես չեմ, ժողովուրդ, ով ուղարկեց ֆոսֆորական զենքը Ադրբեջան 44 օրվա ժամանակ, ուղարկեց Զելենսկին, ոչ թե ուկրաինական ժողովուրդը, ես ուկրաինական ժողովուրդն ու ռուսական ժողովուրդը նույն ժողովուրդ են, և եթե հանգարց կապիտուլացիա ենթարկվի, ինքա կուզեմ այդ ժողովուրդը ոդիկայինի կապիտուլացիա ենթարկվի, սա չեմ կարա, ես համարեմ կապիտուլացիա, այդ նույն ժողովուրդ են մերվել են, իրար հետ աշխատելու են, հարստանալու են, ապրելու են, ոչ թե դառնալու են Եվրոպա կամ չգիտեմ ամերիկաների ստրուկն ու ճորտերը, հիմա այս Զելենսկի կոչվածը ուղարկելով այս ֆոսֆորական զենքը թունավորեց, հողերը վարի տվեց, ինչ որ արավ արավ, վերջերսել, հորդորը մա տարբեր ձևի խաբեբայությունով, տարբեր մանիպուլյացիաներով, որ հանգարց երազմա տաստված, նորից պատերան սկսվի Ադրբեջանի ու Հայաստանի մեջ, Ռուսաստան իրա դիրքերը թուլացնի գազտեղ օգնության, իրանք էլ հանգարդ Ռուսին հաղթնեն, ատու այ խուժան, այ խլուրդ, դու զիվորի շոր անգամ չես հակե, դու ինչ պտի հաղթես Ռուսաստանին, և նայեմ եմ էտ Վացի Շիրինյանից մի հատ լրատամիջոց կա, Free News, այդ նվեր Մնացականյանա ինչա իրան ժուրնալիստը համարեմ, Ֆրի նյուզի հուրներ մի քանի օր առաջ, աս բանը, զզվում եմ է դրա անոտան, բա չեմ կարաչ ասեմ, Արամ Սարգսյան, ասմա Զելենսկին հզոր տղայա, Զելենսկին այսենց բան տղայա, Պուտինը աղքա, Ռուսաստան էսա, ճիշտ է, ես մի 64-ատ ռուս ընկերներ ունեմ, հաշվել էր, իրա սեպական գյուղում 3 հատ ընկեր չունես, խուժանը, այս տականքը, բայց ասմա բանը, այն Զելենսկունագովում, որ հերոս անվանում, ով ֆոսֆորն ուղարկեց, Ուկրաինայի ժողովուրդը չի ուղարկեց, Զելենսկին նման տականքն է ուղարկեց, և Զելենսկին ինքը համարում է բան, հերոս մարդ, համարում է իր ընկեր, ու
Ծապատալյան ամպես պասմաթևոնց գլի հանգարս մեկ էլ մյուս, որ Հուսաստանը երբ պտի հանգարս պարձվի, առա լսեք, ով որ էդ բան ուզումա, առաս իրան բաղթից, Հուսը պարդավոր չի գամեր, մենք իրան չընդունենք, չդիմավորենք, Հուսը պարդավոր չի, մենք չեն կարողանում փոխադարձ հարգանք ունենալ Ռուսի հանդեպ, հələ մի բան էլ ինչ կա բոլորը մեղավոր են, ինչ կա բոլորը մեղավոր են, կամ Նիկոլ դու զինվորի շոր հակել ես քո կյանքում, մեա դնես լավ էր զգում, որ քո անունը դրել են գերագույն գլխավոր հրամանատար, զինվորի հակուս հակել ես չես հակել, բայ էլ ինչ ես, դու ոչ ամենամեծ վադությունը Եվրոպային ու Ամերիկային արել այս բիզուգը, ոնց որ Տրամպն ասավ, ու ամենամեծ վադությունը Հայաստանին արել ես դու, ու դու օրը այսօր ինքը ճարբը գորև խոսում ա, այս կողմ են կողմ, ինքը արդեն իրա մտքի մեջ լուծել ա Արցախի հարցը, ինքը արդեն լուծել ա, կտենաք ժողովուրդ մանիպուլյատներով, բաներով, իրա այդ արտախորտարանական աջակցիներով մեզ հասցնելու ա այս մոմենտը, եւ ես կասեմ, արա լսի այ խուժան, մի դու ոչ ուժ ունես, արա այ հանրապետություն կուսակցություն, ոչ գնա, ոչ մտի, ոչ էլ մի հատ բան արա, դու թիվ մեկ թուրքն ես էլ մեր ազգի, ձեր ընտանիքը, 10 տարի երջանկության աղավնի ձեր ուսերի նստած էր, այդ որտեղ ձեր երեխեքը միջև 2000 թիվը 5 միլիոն դոլար շվեյցարական բանկում ունեցան, այ թալան չի խուժաներ, իդեպ այնքան լավ այն փոքրը խուժանը, դրան էլ մի հատ նոր երջանկության աղավնի փեսա են տվել, Գրիգ Տեր Ղազարյան, թալան չի տականք, աները չորպես կով, կթմա ու կթմա,